هیشون سه سال اینجورا؟ اینجورا بور اصور مراموزنو تیان هنگر ارد داره دارتنا Takinlere kadar ne sürüm edin? Çoğura nasıl? Ben yorar yemeğim
Իմ սրտում լաց, իմ սրտում մեղբուր, ես հեռանում եմ ախոսուլում, դու կարևոր չէ արդեն թեղում։ Այսօր մեր ամուսնության 7-րդ տարեդարձն է։ Իս ուրի խոսքերը քո զղջումնի, իտ որ երդում այն էլ կինչ ունի, խտոտեց իր սերը մեր։